Եվ վերջին 6 տարվա ընթացքում առաջին անգամ Նյու Յորքում էր Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Նա հանդիպել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Բանակցության ժամանակ Թրամփն առաջարկել է վերացնել Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցները և թույլ տալ նրան գնել ամերիկյան F-35 օդանավեր։ Թրամփը նաև ցանկանում է, որ Անկարան դադարեցնի ռուսական նավթի գնումը։ Թուրքիա-Միացյալ Նահանգներ սիրալիր հանդիպմանը Նանե Հայրապետյանն է հետևել։ Սպիտակ տան դարպասների մոտ ջերմ ընդունելության հետևում Թրամփը սպասում էր բուն քննարկմանը։ Առանց այս ու այն կողմ ընկնելու Միացյալ Նահանգների ղեկավարը մեղմ ասած դեմ է, որ Թուրքիան ռուսական նավթ է գնում։ Ասածն ավելի համեմելու համար հավելել է՝ այդ քայլը կլինի լավագույնը, որ կարող է անել իր թուրք գործընկերը, որպեսզի դադարի ռուս-ուկրաինական պատերազմը։ Եվրոպայի նավթ կամ գազ գնելն էլ խաղ է։ Եվրոպան կարծեք թե Ռուսաստանից այլևս գազ չի գնում, սակայն այդ նույն ռուսական գազը ինքը գնում է Ադրբեջանի միջոցով, Ադրբեջանի վրա։ Ֆոն դեր Լեյենը որ գնաց պայմանագրեր ստորագրեց եւ այլն, բա ում գազն է տալիս Ադրբեջանը Եվրոպային։ Իհարկե իրենք բոլորն էլ լավ գիտեն, միայն ժողովրդի աչքին թոզ են փչում։